պատերասանուհի Մերի Երեմյանը հասարակության կողմից առավել հայտնի դարձավ Էլենի օրագիրը եւ Ծաղիկ Ներդյանտակ հեռուստասերիալներում նկարահանվելուց հետո։ Ծաղիկ Ներդյանտակ հեռուստասերիալում Մերին սերիալի կեսից հեռացավ նախագծից իր տեղը զիջելով դերասանուհի Ռոմելա Սարգսյանին։ 2021 թվականին հայտնի դարձավ, որ Մերին ամուսնացել է։ Նաև սիրելի Նարեկը միմյանց դեր եւ հնազանդնելու երդում տվեցին Էջմիածնի Սուրբ Գայանե եկեղեցում։ Նրանք տևական ժամանակ նշանված էին, սակայն դերասանուհին փորձում էր գաղտնի պահել իր անձնական կյանքը։ Մերին հրապարակումներ էր արել հարսանիքի օրվանից, առանձնացնելով, որ իր հարսանիքի օրն է։ Նրանք հարսանիքից հետո Մեղրամսի մեկնեցին Դուբայ, այնուհետև Զանզիբար։ Հարսանիքից հետո է դերասանուհին չի բացահայտում ամուսնու ով դինելը։ Հավելենք, որ այս պահին Մերին հեռուստաէկրաններին չի երևում, որևէ նախագծում չի նկարահանվում։ Սակայն դրա փոխարեն նա բավականին ակտիվ է Instagram-յան հարթակում եւ հաճախ է լուսանկարներ եւ տեսանյութեր հրապարակում իր միկրոբլոգում։ Նշենք, որ տևական ժամանակ է, ինչ Մերին գտնվում է Միացյալ Նահանգներում։ Հետևորդները կարծել են, նա բնակություն է հաստատելու Միացյալ Նահանգներում, սակայն դերասանուհին այս առումով որևէ մեկնաբանություն դեռ չի տվել։